նայ ոնց ա մտնում, չարամտորեն։ Դա նայ, նայ, որտեղից, վայ մամա իր ունեմ, վայ մորդ պցին դնեմ, էլ նա ինչ անում, էլ նա ինչ անում, էլ նա ինչ արեց, արա, քանի վտարային իրավիճակ։ Ես քո մամայիդ կլինեմ, ոչ տղին ցխկեին։ Անջտված, ուռած, սագված, ինչ անես։ Միտինգ չկար այս բոզի տղա երկրում, էնա կար, ա։ Ուղիղ ա էսի ոնց որ, էսի միտինգնոցի։ Արա, էսի ուղիղ ա։ Բողոքի ակցիա ՀՀ-ում Արցախի ներկայացուցչության առջև։ Ինչ Արցախ, ինչ ներկայացուցիչ։ Բողոքի ակցիա ՀՀ-ում Արցախի ներկայացուցչության առջև։ Ինչ ներկայացուցիչ։ Հայերեն խոսած 20-30 տարի հայերեն չսովորան, արա։ Արա, բնախի կեծան իրանց հայրենիքը, Նիկոլ։ Բնախի, բա հաց տան ջուր տաս կմնան, արա։ Ոտերը պակի թողել են, ետան իրանց հայրենիքը, արա։ ABC Media-ի հարգելի հետևորդներ, 20-30 տարի հայերեն Արցախի ներկայացուցչության դիմացից, որտեղ հավաքված մի խումբ քաղաքացիներ պահանջում էին հանդիպում Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանի հետ։ 8 հոգի մարդ ա դիտումները, իմը ինչքան են նայում։ Կարգն ապահովելու 26 հոգի, մաման, բաղկացած խումբ, և 26 կլինս ա նայում, ընդ 8 հոգի են նայում, արա։ Նախագահի հետ, հնչեցնեն իրենց մտահոգող հարցերը և նախագահն էլ պատրաստակամություն էր հայտնել պատասխանել իրենց հարցերին։ Սակայն 10 հոգանոց խումբը որոշում կայացրեց, որ չի ցանկանում ներսում լինել և դուրս են եկել հիմա։ Ժաշտամ ձեր որին վեց, դառա վեց հոգի։ Վեց մարդ ա նայում, արա, վերստի։ Ներսում ստեղծվել էր պայմաններ, որպեսզի այդ հանդիպումը տեղի ունենար։ Ոստիկանները հասարակական կարգն ապահովելու համար այդ վիճակը ստեղծել։ Ուղիղ եթերները, ուղիղ։ Լավ, ուրիշ միտինգ չկա շենք, արա։ Չկան, լարված իրավիճակ ու բախում Արցախի, իս ինչ ասում, արա, հնարի ուր ա։ Այդ բախումներն եմ ուզում էլի։ Հեսա ուղիղ ա։ Էկալա, գնացալա, թակալա, թակ։ Նիկոլ կարմրիներին։ Սրանց կարմիրներն են լավ, կարմիր բերետներին։ Ցուբուլ, ցուբուլ։ Ինչ են ուզում, արա, սրանք, արա, գնացեք ձեր երկիրը, գնա Ալիևին ասա, որդ քյալ ենք ունեմ, եկել եմ թոշակ տու, աշխատանք, աշխատավարձ, ինչ եք ուզում ես մեռած, վառու հալից ընկած երկրից, արա։ Ամեն ինչը թանկացել, դրանց պատճառով։ Մի հատ հայերեն բառ լսաք։ Ինչ է, բացակայալա, ներկայագրվալ, խոխանեկալա, չես հասկանում, էլի, չես կարող հասկանաս, մայրա, հացի մացի ճարարը կոֆեն ֆրթցնեմ գամ։ 20,000-ը լրանա իշմար արեք, ժողովուրդ, էլի եմ ասում, չեմ նայում հեռախոսյան, կամ Իդրամ բան արեք, որ 20-ը լրանա, 20,000 լայք, կամ ստե մեծ նվեր գցեք, որ տենամ ուշադրությունս առնի։ Հասկացա՞ք։ Իսկ ընդհանուր առմամբ չաթումս գրողի տունը ծծծսնեմ։ Ով էդ գրածի էջի տակ կա, կլինես իրա մաման ծծի։ Չաթումը չի կարելի գրել։ Եթե Facebook-ով հետս կապի մեջ մարդիկ կաք, 20,000-ը նրանա իշմարեք, ժողովուրդ, ես հեռախոսին այլևս չեմ նայում։ Սուտ եմ ասում, թաքուն կարդում եմ։ Մի օր տղերքից մեկը Facebook-ով գրել էր, մի հատ բոզի տղա գրել է, «Ժոր սուտ ասում, թաքուն կարդում ա»։ Այ ձեր մաման կուրեմ։ Էնա կարդա բլոկ կգցի էլի, դրա լոգիկան որտե՞ղ է։ Պոկը, ցորը պոկը, հանդիսացել է Արկադի Ղուկասյանին սեփականությունը, ամիսը 30 միլիոն դրամով տված է այդ պետությանը։ Սա կորբատը Օգանովսկունն ալալ, Ջաբրայիլը պոկը Վանոյն ալալ, այսինքն խնդիրը վերնա, եթե մուկոն եք ես ինֆորմացիա, բերեք վախից մեջ, բարձրաձայնիկ տեսնակ տակ կա, Ինչ եմ ուզում, սրանք չեմ հասկանում, արա։ Ասում է, որ սա Լավ բան են ուզում, էդ կողմերը կանգ են կարա։ Չկա։ Ինտերնետային սոցիալական ցանցերով մեկնաբանությունները արեք։ Ժողովուրդ չկա, դուք սխալ եք իմացել։ Կամ ժողովուրդ կա, ձեր ցավը տանի, որ այս Այ, եթե լավ բան են ասում, էդ կանգ են կողմերը, արա։ Կլինես տնեմ Արկադի Ղուկասյանը ծծի։ Պարոն Սարգսյան, այստեղ Արայիկի հետ միասին։ Ծոտ են դարձել, ես նրան երևի լավ բան էր ասում, բայց չես հասկանում։ Որտեւ հայերեն չի խոսում։ Ինչու դուրս եկանք եւ այստեղ Գոնե հայերեն ասի, հասկանանք, եթանք մենք էլ միանանք, արա։ Մենք չենք ձևավորել այդ 10 հոգին, այդ 10 հոգին առաջարկությունը եղել է այն գլխից իրանց մասով, մենք էլ մարդու իրավունքների պաշտպանի, մի րոպե խոսում, մարդու իրավունքների պաշտպանի, չէ, ես մարդու իրավունքների պաշտպան, պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ ժողովուրդը մտնում են շենքի հայաթ, ակուրատնի, ես էլ հայտարարել եմ, խնդրել եմ, պահանջել եմ, ոստիկանական համակարգի խնդրել ենք, որ մեր դեմը կանեն, որպեսզի շենքին ոչ մեկ մոտիկ չգնա։ Ընդամենը մտնենք, այդ 10 հոգին իր հետ հարց ու պատասխան անի, որպեսզի մենք էլ ենք ուզում, որ հարցերը նպատակային լինի։ Ոչ մեկ դուրս եկեք նրա համար, որ Ախպեր, ինչ հարց են ուզում, ասենք կլինես մարդու իրավունքների պաշտպանի, ինչ պետք է ասեմ։ Օգնի։ Չի խոսքի էլի, լա հասկանանք, ինչ պետք է հարց տան։ Ոչ թե նախագահը ձեզ չի ընդունել, այլ դուք եք որոշել։ Ասենք, կարող է պետք է ասեն 60 տարեկան մարդու ինչի չեք գտնում։ Հա, վառող, ինչի չեք գտնում։ Ես չեմ հասկանում, ախպեր, սրանց։ Ասենք, ու սրանք էլ չեն հասկանում, որ ամեն ինչ դրա տակ է։ Եթե չեն գտնում, խեղճ ու կրակ հայվաններ, ինչ եք ուզում։ Էդ որ երկիրն եք եկել, ումից ինչ եք պահանջում։ Դες այդ ավտովառու այդ է գաղտնիքը։ Եթե մի երկրի քաղաքացի ավտոն վառել են 11 ամիս, արդեն հեսա տարի ա լրանում։ Չկա։ Ձեզ ընդուն, հիմա էս սրանք ինչ են պահանջում։ Ումից։ Խնդրում, փոխանցեք մեզ։ Արա, ժաշտան մարդու իրավունքների պաշտպանի բերնու մեջ էդ հարցը տվեք, ավտոյի վար։ Թուր տեղը, դե ա, ժոր թուր տեղը։ Որ հասկանան, որ այս երկիրը չկա, հիմի ումից ինչ ա պահանջում։ Դուք էլ հել եք, նստեք ժողովրդի ներկայությամբ։ 10 հոգին մտնեն, ինչ անեն, ասենք, ինչ հարց Հիմա արդեն էս ռուպորը հերթով, ով ինչ հարց ունի, մենք ընտրել էինք նպատակային հարցերը, բայց հիմա արդեն բոլոր հարցերին պատասխանի։ Իսկ ես պահի սպասում եմ, ընկեր Ստեփանյան, հել եք, պատասխանեք։ Դու կլինես դնեմ Ստեփանյանը լենքին ծծի։ Նա ինչ կարա պատասխանի, հա? Ավտոյա վառվե։ Չէ, ճիշտով, էլի ժողովուրդ։ Հեռաս կնայ։